Վայ, խնամի ջան, ինչ ես ասում։ Իհարկե ոչ։ Իրան ընդհանրապես համոզել չի լինում։ Ինքը այնքան ուժեղ կին է, որ մի բան մտքին դնում է, անպայման անում է։ Ուզեց աշխատի։ Գտավ աշխատանք։ Այդ տնաշեն այնքան է շուտ աշխատանք գտնում ես թվին այ մարդ։ Թե ասամ, ես աշխատում, ախր ես կամ, ախր Արտուրս կան տեղից, միշտ օգնում է, ընդհանրապես չի տարբերում իմ ընտանիքս իր ընտանիքից։ Հետո եւ վերջապես Ժորիկս կա մեր գլխին։ Համամիտ եմ, Գեորգի ջան։ Իսկ դուք, խնամի ջան, բա ինչ եք մտածում, ախր այսքան ստեղ մնալով բիզնես այնտեղ չի տուժի։ Եվ ինչ եք որոշել անել, խնամի ջան։ Հարսանի՞։ Չէ, ինչ եք ասում, այս անգամ առանց Արտուրիս համաձայնության ոչինչ հաստատ չի լինելու։ Այս անգամ պիտի իրան տեղյակ պահեմ, բայց դուք օգտվեք։ Լիլիասա պատրաստել մեծ համեղ ձեռք ունի ինձ ա քաշել։ Շատ լավ ձեռք ունի։ Ոնց։ Այսինքն կթռնենք։ Հա, տենց հա։ Բայց ախր ես մենակ կմնամ։ Ճիշտ եք ասում։ Իմիջիայլոց ես էլ Արտուրիս այնքան շատ եմ կարոտել։ Իմ սրտով ա։ Ես իմ։